Հայ նկարիչ Լևոն Ժամկոչյանը ծնվել է Բեյրութում, այժմ ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում։ Արդեն 9 ամիս է նա գտնվում է մայր հայրենիքում։ Ամիսներ առաջ նրա անհատական ցուցահանդեսը բացվեց Երևանի նկարչի տանը, այնուհետև Լևոն Ժամկոչյանը շրջիկ ցուցահանդեսներ ունեցավ մեր հանրապետության մի շարք քաղաքներում, Էջմիածնում, Ջերմուկում, ինչպես նաև միության քաղաքներում, Կիևում, Մոսկվայում։ Եղան աճուրդ ցուցահանդեսներ, ցուցահանդես վաճառքներ, եւ այդ վաճառքից ստացված գումարը նա մտադրություն ունի նվիրելու երկրաշարժից տուժած շրջաններին, մասնավորապես Լենինականում մտադրություն ունի ստեղծել գրաֆիկական արվեստի ինստիտուտ։ Ավելի լավ է, որպեսզի իր մտադրությունների մասին պատմի ինքը Լևոնը։ Ուրեմն ես ինամ սվայ ժամանակամիջոցի ընթացքին ասենք շատ բազմաբիսի կորզանություններ ունեցա Հայաստան, Կիև, Մոսկվա, իմ նպատակը անշուշտ կար իմ լումանդալ մեր հայրենիքի, մեր հասկագիցներուն, մասնավորապար այս երկրաշարժի ծավալի բարականները աստված, ուզած էի միշտ ներմուծել իմ կորզանությունը մշակութային կետնի վրա, ուրեմն մշակութային միջոցներով։ Հարցը, ուրեմն երբ խոսինք ցուցահանդեսներու մասին կամ իմ անցկացրած սեմինարներու մասին կամ այլ կորզանություններու մասին, գուզեմ գետրանալ մասնավորապար նշելով, թե ունեցած եմ շատ սկանչելի նվիրյալ նոր ու հին բարեկամներ, ընկերներ, որոնք մեծապես նեցուկ կանգնեցան իմ կորզանություններու հաջողության ուղղությամբ։ Մասնավորապար ես խոր երախտագիտությունս կուզեմ հայտնել Հայաստանի պետության, կուլտուրային մինիստրության, կրթական մինիստրության, որոնք խողագով եմ եկած, սպիրկայի մշակութային կոմիտեի, բելական պատկերասրահին և շատ այլ հաստատություններու և անձերու, որոնք իրենց ճանկերը չխնայեցին, որ ցուցահանդեսները կամ այլ կորզանությունները լավագույն ձևով ներկայացվին։ Անշուշտ շատ դժվարություններ կան, ինչպես գիտենք, ես հավատացած եմ, որ ոչ մեկ, ուրեմն հաջողության մասնելու համար վերաբերումներով պիտի անցնենք, ուրեմն այս 9 ամսվա մեջ ինչ որ տեսած եմ, փորձառություն ունեցած եմ Սովետ միության մեջ, առանց բացառության իմ հավատքս ուրեմն շեշտած է, թե կարող ենք մենք իրականացնել մեր նպատակները։ Դժվարություններ ուր որ առան կան, պիտի լան, բայց նվիրումով կարելի է իրականացնել դժվարությունները, ասենք կանխել։ Եթե խոսինք օրինակ իմ վերջին ունեցած կորզանություններուս մասին, խոսքը սկսվում է առավան Կիևի ցուցահանդեսին, որ շատ մեծ հաջողությամբ անցավ, սկանչելի կորս կատարեցին հոն, ուրեմն հայկական մշակութային գազմագերությունը, մեծ գումարներով կորզերս վաճառվեցան, Ուկրաինա, մամուլը, հեռուստացույցը, ռադիոն շատ լավ ընթերցավ, ժողովուրդը շատ կոհեր, բայց եվ այնպես կիրեգաս բոլոր կորզանությունները, որ գրլան, ես կուզեմ նպատակիմը ծառայեցնել։ Իմ նպատակս ոչ թե միայն մեր ժողովրդին կամ ապագա մշակութային կազմակերպչական ասենք հարաշխաղացմը ստեղծել, այլ եվ այնպես ուզեմ օրինակ թարնալ ոչ թե միայն հոս, այլ եվ Ամերիկայի և Եվրոպայի մեջ։ Գիտենք, թե սպիրկահայերը ունին նաև իրենց պրոբլեմները, իրենց հարցերը, բայց ես հավատք ունիմ, որ սպիրկի և հայրենիքի գաբը միշտ կզորանա փոխհարաբերական ասենք կորզանություններով, մասնավորապես խոսք ուղեմ մշակութային և ինչու՞ չէ քաղաքական կետնի վրա։ Կորզերս որոշ քաղաքական անուղագիորեն, քաղաքական ասենք ուղղություն ունի նկարները, բայց նորեն գուզեմ շեշտել, եթե ինչ-որ ըրած ենք այս 9 ամսվա մեջ անհաջողությունները կամ արդյունքները, որ
հասած ենք շատ ծերնարքներով, որքան ավելի ասենք թեմնավորված ես վերաթարնամ Ամերիկա, շատ ավելի մեծ արդյունքի պիտի հասնե իմ ավակա պլաններս։ Մեր խոսքով ես երբ վերաթարնամ Ամերիկա, պիտի շարունակեմ իմ բարեգործական աշխատանքներս Հայաստանի օգնության հարցով, կամ մասնավորապես Լենինգրադի մեջ շինված կամ շինվելիք այս մեծ գրաֆիկային արվեստի դպրոցական դարբեր տեխնիկաներու թուղթեր պատրաստելու ինստիտուտի ուղղությամբ, որ մեծ ուրախությամբ ասեմ, թե Հայաստանի ուրեմն Լավրիկ Պարսեղյանի Հայաստանի հուշարձաններու բահբանման պաշտությունը գոհովանավոր է, ինչպես նաև գումարի թանկարանի արգելոցը, գումարի արգելոց թանկարանը ներողություն և անշուշտ Լենինագանի կարգոմի քարտուղարը և նահանգապետը, ուրեմն այդ բոլորը գրնանք իրականացնել մեկ խոսքով, եթե ես կշարունակեմ իմ գործունեությունը Ամերիկայի մեջ ներավակով քնումներ դադարելով ու արգելով մեր այս ավակա ինստիտուտի սարքավորումներու համար, մենք պետք է վերագազմագերբվենք, ուզեմ շեշտել, երբ վերագազմագերբվենք, ոչ թե մենք մեր ներգաթրությունը, մեր ներգա հարցերը ավակույն ձևով ներգայացնենք, այլ մեր ավակա սերունդին ինչ-որ գուտանք դարբեր իմաստը և դարբեր որակը գտնադալ։ Ուրեմն իմ նպատակս այս ինստիտուտով, հուսով եմ, որ մինչև թե դեմ պերքոնե շենքի շինության մեկ մասը իրականանա, արդեն մենք նստած ենք ճարտարապետներուն հետ, պլանավորումը բոլոր հարցերը լուծված են, շուտով պետք է սկսին շինության հարցերով սպաղիլ, և այս ինստիտուտը պիտի ծառայի ոչ թե միայն Հայաստանի նկարիչներու արձանագործներու համար, այլ Սովետ Միութենեն դարբեր քաղաքները նկարիչներ, արձանագործներ պիտի քան ժամանակ տրամադրեն, մենք հոն ունենանք սպիրկե եկած նշանավոր վարպետներ Ամերիկայեն, Ֆրանսայեն, քան հոս փորձարկումներ ունեն, և իմ դրանության ստակ մենք պիտի շարունակենք այս գործը։ Ես հեռուստադիտողներին ասեմ, որ մի շարք շրջաններում, ինչպես օրինակ Ջերմուկում, կարծեմ Թալինում, Էջմիածնում, Լևոն Ժամկոչյանը ունեցավ նաև այսպես ասած դասախոսություններ, երբ նա արվեստասերներին բացատրում էր, ասենք, գրաֆիկական արվեստի էությունը։ Այո, մասնավորապես Թալինի մեջ և Երևանի մեջ եղավ։ Եվ այ կուզեի, որ պիսի դուք մի քիչ խոսեք նաև մասնագիտական առումով, որովհետև ասենք գրաֆիկական արվեստը հասկանալի է հաստոցային, ասենք նկարչությունը ենթադրում է արվեստի ոչ թե մի գործ, այլ երբեմն շատ, ինչքանով են դրանք ասենք տարբերվում իրարից և որն է ավելի արժեքավոր։ Այո, ուրեմն երբ մենք այս սեմինարները դասկացնեինք, ես կշեշտեի կարևորությունը թիրաժի վրա, ուրեմն երբ մենք որակավոր թիրաժ կստեղծենք, մասնավորապես եթե նկարիչն է ինքն իր ձեռքով որ կգադարե այս տիրաժը, շատ հարցեր կան իրականացնելու, ուրեմն երբ տիրաժը փոքր է, շատ ավելի արժեք կներկայացնե, իմ գործերս ընդհանրապես փոքր տիրաժ ունին, 200-300 այդպես թիվերով չեմ աշխատիր, շատ նկարիչներ ծանոթ չեն մանրամասնություններու, տեխնիկներու, ինչպես կգադարեն տիրաժը, իրենք պարզ կծակությունը գնեն և վարպետին ուրան և վարպետը տիրաժով կսպաղի, իմ բարակայից ճիշտ հակառակն է, շատ դժվար հարց է այդ, երբ մենք օրինակ լիթոգրաֆիայի դարբեր գործերը սկսնայինք, մեկեն մինչև 5 կամ 5-ն մինչև 20 որակավոր գործը դեռ չէ շատ մեծ դարբերություն ըլլա գործի արդյունքին խոսքս կուղեմ, ինչ որ գտեսնենք օրինակ իմ էմանսիպացիա գործին մեջ, մեգեն մույսը կրնամսել 95% նույնն է, իսկ երբ քունավոր գործերու մասին խոսինք, նույնը պետք է ելա, երբ մոնոտիպի մասին խոսինք, այդ ուրիշ հարց է, ուրեմն ես այս ուղղությամբ արդեն կպատրաստեմ, որ պատրաստած եմ ավելի ճիշտ, երկու շատ կարևոր
գրաֆիկային արվեստի դպրոցական տեխնիկայի դարբեր ֆիլմեր ամեն մեկը 40 ռուբլի կդեվե որ ժողովուրդը Հայաստանի մեջ կամ Սովետնության մեջ մոդիգաբակային այս ֆիլմերը դարբեր լեզուներով ապի թարգմանվին կրնակ ունենալ որ մեկ անց կրնադունը TDS կասետը եւ իր փորձագումներով հարաճանա այս դարբեր տեխնիկներու շուրջ մասնավորապես ինչ ծրագրեր ունեք առաջ այն ստեղծագործական ուրեմն իմ Հայաստան քալուց պատճառներին կարևորակույնը ոգևորվի ստեղծել եւ փանալ նոր ուղիմը իմ նկարչությանս մեջ եղած է ես հոս որոշ չափով սպասազիս չափ չի կարողացա իրականացնել այդ հարցը դժբախտաբար որովհետեւ գազմագերպչական հարցերը ինձ մի քիչ որոշ չափով ժողովրդական գնան երանգերձորեն ստելով բայց եվ ամբես հրած եմ շատ լուրջ ուսումնասիրություններ մանհավան լուսանվերջական կետնի վրա որ բիզարային իմ հրաչիգա նոր նգարաշարիս որ գոչվի սպասում ինչ աստեցություն որ գրած եմ իմ աս ճամպորդյանես պանադարապար մի դիսկացվի աս նոր նգարաշարի մեջ եպ ամերիկա վերատարնամ արդեն մասնավորապար աս սերիային վրա գետրոնանամ եւ շուտով պետք է ունենամ երկու շատ կարևոր մեծ ցուցանտեսներ Նյու Յորքի եւ Վաշինգտոնի մեջ որոն հասույթեն մինչեւ 1 միլիոն դոլար ուզեմ դրամատրել ուրեմն Սովետնյության մեջ մշակութային փոխհարաբերության կամ հարաճացման ուղղությամբ բարեկորձական նպատակներով գազմագերբվելի գործողություններու համար իսկ նաեւ դու պիտի շարունակեմ նախաբես հոս չեգած ad hoc committee-ը որ գազմած եմ հանցնախումբը պարեկորձական նվարագով որում բատվո նախակահն է դերև դիգին ետվարդ մալիկյանները բիդի ունենանք նյութական մեծ սենքը մինչև 10 միլիոն դոլար նվիրահավաքմը եւ այդ տրամով գուզեմ հաստոցներ, ներգեր, ինչ-որ պետք է հայթայթել լիննադանի աս գրաֆիկային արվեստի ուղղությամբ կատարվելի գործունեության։ Ուրեմն սպասենք, թե ինչպիսին է լինելու ձեր սպասում շարքը եւ ինչպիսին են լինելու ձեր նոր ստեղծագործությունները։ Thank you.
Armenian.